Մայր Աթոռ սուրբ Էջմիածնի հրատարակչական բաժինը լույս է ընծայել Վավերագրեր եկեղեցու պատմության շարքի։ Նոր հատորը նվիրված Մկրտիչ Ա Խրիմյան հայրապետի ծննդյան 200-ամյակին։ Վավերագրերի հատորը կազմել է պատմական գիտությունների թեկնածու Գոհարավաքյանը առաջին անգամ հրապարակվող փաստաթղթերը, լուսաբանում են ոչ միայն հայոց պաշտելի հայրապետի կյանքի բոլոր փուլերը, այլև հայ եկեղեցուն և ազգին վերաբերող այդ շրջանի գրեթե բոլոր առանցքային հարցերը։ Ունեն և դիվանագիտական ուղղվածություն, ունեն և պարզապես ասենք կրթամշակութային, այսինքն մեր ժողովրդի կյանքին, կենցաղին, պատմությանը վերաբերող ցանկացած բնագավառ ընդգրկված է այս ժողովածուի մեջ։ Հայաստանի ազգային արխիվում Խրիմյան Հայրիկին վերաբերող հազարավոր փաստաթղթերից հնագույնը թվագրվում է 1857 թվական։ Վարդապետության շրջանից է ժողովածուի ընտրանին անփոփոխ վերջին փաստաթուղթը 1907-ին է, մահվան տարեթիվն է։ Նման ընտրանիով փորձ է արվել իմի բերել հայ իրականության ամենանշանավոր անհատականություններից մեկի կյանքի տարբեր փուլերը։ Պոլսո պատրիարք եղած շրջանը դրանից առաջ վարդապետության, վարագավանքի նրա գործունեությունից մինչև կաթողիկոսություն։ Եթե ասենք նրա կյանքի ինչ-որ մի փուլ, ցանկացած փուլ վերցնենք, մի ամբողջական հատոր կարող է հավաքվել իրենից մնացած փաստաթղթային ժառանգությունը, եթե իմի բերենք։ Խրիմյան Հայրիկի ժամանակներից սկսած մինչև այսօր նրա մասին հրատարակվել են տասնյակ աշխատություններ, հարյուրավոր հրապարակումներ։ Նոր հատորը ներառում է բազմաբնույթ փաստաթղթեր, կոնդակներ, հարուստ տեղեկատվություն պարունակող զեկուցագրեր, խնդրագրեր, պաշտոնագրեր, նաև անձնական նամակագրություն, որից հատկապես պարզվում է նշանավոր հայրապետի և ազգային գործչի խառնվածքը։ Առաջին անգամ հրապարակվող փաստաթղթերից է Նիկոլայ II ցարին ուղված նամակը հայ եկեղեցական ունեցվածքի բռնագանձ և հայկական դպրոցների փակման վերաբերյալ։ Ցարի հրամանը Խրիմյան Հայրիկը ուղակի հրահանգել էր չկատարել, այսինքն հլու հնազանդ չհանձնել մեր ունեցածքը, եկեղեցու ունեցվածքը տեղերում արդեն պաշտոնյաներին, և ստացվեց այնպիսի մի խառնաշփոթ, և ստացվեց նույնիսկ ժողովրդական ընդվզման ալիք բարձացավ, և դա գլխավորում էին հենց հոգևորականները, և ժողովուրդը կանգնեց իր հոգևոր առաջնորդների տեղերում և ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ, կանգնեց իր իրավունքները պաշտպանեց, նույնիսկ եղան ընդհարումներ, նույնիսկ կազակների, ձիավորների խմբեր հանվեցին ժողովրդի դեմ տեղերում, եղան նույնիսկ լուրջ ընդհարումներ, բայց մենք կարողացանք հասնել նրան, որ Նիկոլայ ցարը 2 տարին չլրացած, այսպես ասած, հետ կանչեց իր հրամանը և վերադարձվեց ունեցվածքը, իրավունքները հայ եկեղեցուն։ Զարմացնում է և նրա համարձակությունը այդ նամակի մեջ, այսինքն գրում է այն, ինչ որ իրականում ինքը մտածում է, և գուցե մի քիչ դիվանագիտական տեսանկյունից, եթե նայելու լինենք, խոցելի տեղեր ունի այդ նամակը, բայց իրականում դա շատ ցույց է տալիս Խրիմյան ոչ միայն կաթողիկոսի, այլ Խրիմյան մարդու կեցվածքը։ Հայաստանի համար բարդագույն ժամանակներում տարբեր միջոցառումներով նշվել է կաթողիկոս գործչի ծննդյան 100-ամյակը 1920 թվականին։ Այդ տարի նախանշված ձեռնարկներից մեկն իրագործվեց ուղիղ 100 տարի անց՝ կազմել և լույս ընծայել գիտական ժողովածու, նվիրված ամենայն հայոց Հայրիկին։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, եկեղեցական կյանք։